Եվ ահա մեր հյուրն է անկախ պատգամավոր լուսավոր Հայաստան կուսակցության ղեկավար հիմնադիր Էդմոն Մարուքյանը։ Պարոն Մարուքյանը զարի փոստանջանի փաստորեն դուք եք ներկայացել, պարոն Մարուքյան։ Նախ շնորհակալություն, որ եկաք, ժամանակ գտաք, եկաք մեր ստուդիա։ Ըստ էության դուք եք առաջադրել զարի փոստանջանի տեխնատունը, եւ կարելի ասել, որ նա փաստորեն ձեր տեխնատունը։ Երբ առաջարկում էիք նրա տեխնատունը, մտածում եք, որ միևնույնը չի անցնելու։ Այ ինչպես գիտեք, հաշվառնելով այն հանգամանքը, որ հանրապետական կուսակցությունը ունի քաղաքական մեծամասնություն, եւ մի բան էլ ավել այս խորհրդարանում, հաշվարկը ես արումով պարզ է, բայց մյուս կողմից պետք է նաեւ հիշենք նախկին փորձը, որ մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնում Արմեն Հարությունյանը ներկայացված էր, եւ առաջին քվեարկությունով նա չէր ընտրվել, որովհետեւ փակ գաղտնի քվեարկությունը եւ ինչ որ մարդիկ չէին քվեարկել, եւ 3-5-րդ շեմը շատ բարձր շեմ է այս առումով։ Բայց ամեն դեպքում, եթե սա էլ հաշվի չառնենք, ես կարծում եմ շատ ճիշտ էր այլընտրանք ստեղծելը, այսինքն ստեղծել մի այնպիսի իրավիճակ, որ լինի նաև այլընտրանքային տեխնացու եւ թեկուզ հենց ընդդիմադիր թևից ներկայացված տեխնացու, որը այլընտրանք է իշխանության կողմից ներկայացված տեխնացուին։ Այս առումով ես կարծում եմ ճիշտ քայլ էր առաջադրելը, եւ դա ըստ էության նաև փորձակար հանդիսացավ ամբողջ պրոցեսի առումով, թե ինչպես է պրոցեսը ընթանում, ինչպես քվեարկվեց եւ ինչպես է հետագայում նաեւ պրոցեսը շարունակվելու պլենար նիստերում, արդեն նիստերի դալիճում։ Պարոն Մարուկյան, իբրև իրավաբան, նաեւ դուք իրավաբան եք, դուք ինչպես եք գնահատում, այսինքն ինչ եք կարծում, օմբուդսմենը պետք է լինի իրավաբան, պրոֆեսիոնալ իրավաբան եւ ոչ քաղաքական գործիչ, ինչպես ասենք մենք այդպիսի կարծիքներ էինք լսում պետաիրավական հանձնաժողովում, այսինքն շատերը կարծում են, որ զսպվածություն պետք է ցուցաբերի, որ քաղաքական առումը որևէ հայացք չպետք է ինքը արտահայտի, չպետք է գնա այդ ցույցերի մասնակցի եւ այլն։ Այդ դուք ինչպես եք, ինչ եք կարծում, ով պետք է լինի օմբուդսմենը, պրոֆեսիոնալ իրավաբան, թեև ասենք, որ Զարուհի Փոստանջան նույնպես իրավաբան է եւ փաստաբան է աշխատել։ Այո, ես էի, տեսեք, նախ Զարուհի Փոստանջանը փաստաբանների պալատի անդամ է, փաստաբանի արտոնագիր ունի եւ նա պրոֆեսիոնալ իրավաբան է եւ ունի նաեւ իրավապաշտպան գործունեություն իրականացրած փորձ, եւ ավելին, այստեղ նաեւ գումարվում է շատ կարեւոր մի հանգամանք, ունի բավարար խիզախություն մարդու իրավունքների պաշտպանության առումով, հա, շատ կարեւոր հանգամանք է սա, այդ խիզախությունը դրսեւորելու մասնագիտական իր փորձի ու գիտելիքների հետ, մարդու իրավունքները պաշտպանելու եւ մարդու իրավունքների խնդիրները բարձրաձայնելու համար։ Այն պայմանները, որոնք որ նշվել են, քաղաքական զսպվածություն, քաղաքական հայտարարությունների մեկանի, չգիտեմ, նման բաներ, դրանք վերաբերում են արդեն իսկ ընտրված մարդու իրավունքների պաշտպանին եւ ոչ թե մարդու իրավունքների պաշտպանի տեխնացուներին, որովհետեւ եթե նայենք նախկին փորձը, Տիկին Ալավերդյանը, Արմեն Հարությունյանը, նրանք միջև մարդու իրավունքների պաշտպան դառնալը բավականին ակտիվ հասարակական քաղաքական գործունեություն են ծավալել, չէ՞ որ Արմեն Հարությունյանը օրինակ եղել է նախագահի ներկայացուցիչը համանդրական այն ժամանակվա փոփոխությունների ընթացքում եւ բավականին քաղաքական մոտեցումներ ցուցաբերել, բացի մասնագիտականը, այսինքն այդ ոնց էր այդ ժամանակ նորմալ էր տեխնացու առաջադրել, հիմա ոչ, այսինքն Զարուհի Փոստանջանը ընտրվելու պարագայում պարզ էր, որ վայր էր դնելու իր քաղաքական անդամությունը այդ ժառանգություն կուսակցությանը, նաև իր քաղաքական մոտեցումները եւ լինելու բոլորի մարդու իրավունքների պաշտպանը, այդ թվում նաև իշխող կուսակցության ներկայացուցիչները, եթե նրանց իրավունքները խախտվեին։ Այս առումով ես կարծում եմ այդ շահարկումները ուղղակի անտեղի էին, այսինքն այդ տեղում փորձ անել պրովոկացիոն հարցեր տալ, պրովոկացիոն հարցերին ստանալ քաղաքական պատասխաններ, ու հետո ասել, դե տեսնում եք, դուք անգամ այստեղ չեք կարողանում զսպվածություն դրսևորել, դե քաղաքական հայտարարություններ եք անում, դուք չեք կարող աշխատել եւ այլն եւ այլն, սրանք լուրջ փաստարկներ չեն ուղված կոնկրետ իմ կողմից ներկայացված տեխնացուին։ Պարոն Մարուկյան, հետաքրքիր է, օրինակ այս համանրական փոփոխություններից հետո ստեղծան բոլորը խոսում են նոր մշակույթի մասին, նոր այսպես քաղաքական կուսակցությունների նոր մակարդակի մասին, ինչպես նախագահ իր ելույթում, հենց այս վերջին ելույթում, ծրագրային ելույթում նշեց, բայց նաև խոսում է այն մասին, որ ընդդիմության ավելի մեծ, ավելի շատ լծակներ պետք է տրվի, օրինակ այս առումով, միթե ճիշտ չէր լինի, որ օմբուդսմենը լիներ կամ ընդդիմության ներկայացուցիչ, կամ էլ հենց իրավապաշտպան համայնքի ներկայացուցիչներից մեկը, այ դուք ինչ եք կարծում։ Տեսեք, եթե դիտել եք իմ ելույթը, երբ որ ես ներկայացնում եի Տիկին Փոստանջանին, ես նշեցի, որ սա շատ լավ օրինակ է
հնարավորություն տալ, որ ընդդիմության ներկայացուցիչը տվյալ իրավիճակում, հա, ընդդիմության կողմից ներկայացված տեխնացում նշանակվի, ընտրվի մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնում։ Եվ հետագայում դուք կարող եք ասել, որ այո, տեսեք, հիմա սահմանադրությունը ընդունեցինք, նոր փոփոխությունները ընդունվել են եւ արդեն ընդդիմությունը տեսեք ինչ դերակատարում ունի եւ այլն եւ այլն։ Այսինքն այդ առումով էր նաեւ փորձակալ, որ ցույց տվեց, որ որևէ կամք չկա զիջել ինչ որ մի բան։ Եվ մյուս կողմից պետք է նաեւ նշեմ, որ մարդու իրավունքների պաշտպանը չի տիրապետում միայնպիսի լծակների եւ հնարավորությունների, որը կարող էր իշխանությանը ներողը գցել կամ, այսինքն դա խորհրդատվական մարմին է եւ վերջիվերջո գործում է տվյալ պաշտոնատար անձի հեղինակության վրա ավելի շատ։ Եվ այս առումով վախենալ, թույլ տալ, որ ընդդիմությունից ինչ որ մեկը նշանակվի, ես կարծում եմ սա հին փորձի շարունակությունն է եւ որևէ նոր բան այստեղ չկա։ Այսինքն այն բոլոր հայտարարությունները, որոնք որ կան, դրանք հոդս ցնդեցին մեկ րոպեում, նաեւ այն անհանդուրժողական վերաբերմունքն ու հարցապնդումները, որ կային ուղված թե ինձ, թե Տիկին Փոստանջանին, որոնք որ հիմնականում քաղաքական էին եւ նաեւ ինչ որտեղ պրովոկացիոն ցույց տալու համար, որ այ ինչպես կարելի է օրինակ Տիկին Փոստանջանին առաջադրել կամ ընտրել մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնում։ Շատ լավ օրինակ է, շատ լավ լակմուսի թուղթ հանդիսացավ այս ամենը։ Ես ուզում եմ այսպեսի մի հարց ուղղել ձեզ, պարոն Մարուքյան, իսկ ընդհանրապես ինչ է նշանակում զսպվածություն քաղաքականության մեջ։ Եթե դուք քննադատում եք իշխանություններին, դուք զուսպ եք, թե զուսպ չեք, անզուսպ եք։ Տեսեք, մարդու իրավունքների պաշտպանը, մարդու իրավունքների պաշտպանը քաղաքական զսպվածության ինչ որ բան չունի, նա քննադատելու է տեղական ինքնակառավարման, պետական կառավարման մարմիններին, որոնք որ մարդու իրավունքների խախտումներ են թույլ տալիս, հրապարակային է քննադատելու, իր զեկույցներով է քննադատելու, տարբեր միջոցառումների ժամանակ է հանդես գալու։ Ինչ աբերում է քաղաքական զսպվածությանը, ապա ես պետք է նաև ասեմ, որ նման նորմ, նման պահանջ տեխնացուին ուղված չկա։ Այդ դրույթը ընդհանրապես հիմա մենք ունենք քաղաքացիական ծառայության մասին օրենքում։ Օրինակ, քաղաքացիական ծառայողի քաղաքական զսպվածության սկզբունք գոյություն ունի։ Ես հիշում եմ 2008 թվականի դեպքերի ժամանակ, ես երբ որ Լոռու մարզպետարանի քաղցարայողի շահեր էին ներկայացնում դատարանում, երբ որ նրան աշխատանքից ազատել էին այն բանի պատճառով, որ նա մասնակցել էր փետրվարյան ցույցերին լինելով մարզպետարանի աշխատակից, սակայն արձակուրդի օրերին, նա արձակուրդի մեջ գտնվելով գնացել էր այդ ցույցերին, եւ ասացին՝ դու քաղաքական զսպվածության սկզբունքը խախտել ես, աշխատանքից ազատեցին։ Մենք դատարանում բավականին հաջողությունների հասանք այս առումով, բայց դա բերել, փորձել կիրառել մարդու իրավունքների պաշտպանի տեխնացուի վրա, դա ուղղակի աբսուրդ է։ Դա այսինքն փաստարակ եւ մյուս կողմից նաեւ մի մարդու նկատմամբ, որը որ քաղաքական գործի չէ այդ պահին, ներկայացման պահին։ Եվ եթե չլիներ, ապա ոնց էինք մենք բարելու այն չափանիշը, օրինակ պետք է նա լինի հանրության կողմից վստահելի, հայտնի, հա, մի հարգարժան անձ, ասենք։ Նա իր քաղաքական գործունեությամբ, իրավապաշտպան գործունեությամբ է դարձել հայտնի, հարգարժան եւ վստահելի մարդ։ Պարոն Մարուքյան, իսկ ինչպես կգնահատեք հակխմբակցության անդամ Գագիկ Ջանգիրյանի քայլը, ըստեղության նա չմասնակցեց քվեարկությանը, բայց մյուս կողմից նա իր ելույթով ըստ էության խոսեց Արման Թաթոյանի օգտին, եւ մյուս կողմից էլ դա նշանակում էր խոսել Զարուհի Փոստանջանի դեմ, այդպես չէ։ Գիտեք, եթե դուք իբրև անդիմադիր, նաեւ անկախ պատգամավոր եք, բայց դուք հիմա ըստ էության ես անդիմադիր քաղաքական ուժեմ ներկայացնում, այո։ Գիտեք, եթե պարոն Ջանգիրյանը ձայն տար Տիկին Փոստանջանին, եվ մենք հնարավորություն ենք ստանում այդ իրավիճակում հավասար ձայներ հավաքելու։ Այսինքն, եթե պարոն Ջանգիրյանը ձայն տար Տիկին Փոստանջանին եւ Արծիկ Մինասյանը միայն իր ձայնը տարել է Տիկին Փոստանջանին եւ չտար նաեւ իշխանության տեխնացուին, մենք երկու հավասար ձայներ կունենայինք երկու տեխնացուների եւ հնարավորություն, որ պլենար նիստերի դահլիճում ոչ թե մեկ տեխնացու ներկայացվեր քվեարկության եւ քննարկման, այլ երկու տեխնացու մենք ունենայինք, որոնց մեջից մենք կընտրեինք, այսպես կոչված, հա, հիմա ներկայացնելով մեկ տեխնացու, ըստ էության ընտրություն չկա, այսինքն ընտրություն ազգային ժողովը որպես այդպեսին չունի, ընտրություն ուներ պետաիրավական հանձնաժողովը, բայց ոչ ազգային ժողովը, եւ սա շատ լուրջ հարցեր շատ են քննարկել, ասված որ իրավիճակային որոշում է կայացվել, որ այս ընթացակարգով գնա, եւ կար պայմանավորվածություն, ես պետք է հրապարակային ասեմ, կար պայմանավորվածություն, որ եթե հավասար ձայներ հավաքեն երկու տեխնացու, ապա այդ երկու տեխնացուն պետք է գնան նիստերի դահլիճում քվեարկության։ Եվ պարոն Ջանգիրյանի
Պավածքը կարծում եմ տարօրինակ էր, ես զարմացա, նա կարող էր իր ձայնը տալ, ես չգիտեմ, ուղղակի նա ասեց, որ իր պավածքը նաև կապված չէ հանձամբ իր հետ, այլ խմբակցությունն է այդպես որոշել, որ նրանք չեն մասնակցելու այդ քվեարկությանը, եւ խմբակցությունը դրա մասին նա նշեց, որ պետք է հավելյալ բացատրություններ ներկայացնի արդեն քննարկումների ժամանակ։ Ամեն դեպքում ես պետք է ասեմ, որ սա մենք կորցրեցինք այս շանսը, սա կորցրած շանս կարելի է համարել, որ ընդդիմության թեկնածուն կարող էր հավասար ձայներ հավաքել մի այնպիսի հանձնաժողովում, որտեղ մեծ հաշվով հանրապետականները գերակշիռ մասնակցություն ունեն։ Պարոն Մարուքյանի, ձեր տպավորությունը այդ առաջադրված թեկնածուի մասին, Արման Թաթույանի մասին, ինչպիսին է, դուք ինչ եք կարծում, կարողանան աշխատել իբրև օմբուդսմեն, այսինքն պահպանել այն մակարդակը, որ ստեղծվել էր նախորդ երեք օմբուդսմենների կողմից? Եթե նայենք Արման Թաթույանի մասնագիտական հնարավորություններին, գիտելիքներին, պրոֆեսիոնալիզմին, ապա ես կարծում եմ ամբողջությամբ բավարարում է, որ նա կարողանա այդ առաքելությունը իրականացնել, բայց այդտեղ երկրորդ հանգամանքն է առաջ գալիս, այն չափի ու բավարար հնարավորության խիզախությունը, որը որ անհրաժեշտ է մարդու իրավունքների պաշտպանին։ Ես Արման Թաթույանին գիտեմ դերևս ՀԿ սեկտրից, որպես փորձագետ, հետագայում որպես մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի աշխատող, հետագայում որպես դատախազության աշխատող, նաև գիտական մակարդակում եւ հետո նաև որպես արտադրության փոխնախարար, շատ ենք շփվել պետաիրավական հանձնաժողովում, նա շատ լավ պատրաստված տեխնացու է։ Այս առումով հանրապետական կուսակցության բախտը բերել է, որ ներկայացել է Արման Թաթյանի տեխնացությունը։ Եվ բայց թե ապագայում նա ինչպես կարող է այդ նույն համանդրական երաշխիքների շրջանակներում եւ լծակների իր ունեցած իրականացնել այդ առաքելությունը, ես այս պահին բնականաբար չեմ կարող ասել։ Ես մինչեւ նաեւ Թաթյանի ներկայացումը ընդհանրապես MIP-ի հետ կապված ես հայտնի ելույթ ունեցա, շատ տարածվեց նաեւ սոցիալական ցանցերում քննարկվում էր, առայն որ գիտեք, մեզ մոտ կա մի մշակույթ արդեն սրա հետ կապված, ձևավորված, որ սկզբից ասվում է, որ իշխանության սպասարկողն է, նա ծախված է, չգիտեմ ով է, հաճախորդ է, հա, նման շատ վատ ձևով ներկայացվում է մարդը, հետագայում այդ մարդը դառնում է հերոս։ Այս պրակտիկան մենք պետք է վերջ տանք, եւ ով էլ որ նշանակվի, մենք պետք է ասենք հետեւյալը. նա ունի բոլոր այն հնարավորությունները, համանդրական երաշխիքները, որ կարող է լինել լավ մարդու իրավունքների պաշտպան։ Հետևաբար պետք է այդ մարդուս պահանջել, որ նա լինի լավ մարդու իրավունքների պաշտպան, եւ ոչ թե առաջին օրից ուղղակի ասել, որ դու չես կարող, դու շատ վատն ես, դու արդեն սպասարկող ես, հաճախորդ ես, եւ այլն եւ այլն, եւ որպիսի քննադատությունը միանշանակ ազդելու է ամբողջ ինստիտուտի գործունեության վրա, նաեւ քաղաքացիների վստահության վրա, որ նրանք դիմումներ ներկայացնեն, բողոքներ ներկայացնեն, իրենց խնդիրները բերեն հասցնեն մարդու իրավունքների պաշտպանին։ Լավ, շատ լավ, պարոն Մարուքյան, հիմա ես կցանկանեի ձեր կուսակցության ծրագրի մասին։ Ո՞վ եք դուք այդ լուսավոր Հայաստանը, ի՞նչ գաղափարների եք դավանում եւ ինչու պետք է հայ ժողովուրդը ձեզ ձայն տա։ Կարո՞ղ եք այդ պատասխանել։ Պատասխանեմ, շնորհակալություն հարցի համար։ Լուսավոր Հայաստան կուսակցությունը նորաստեղծ քաղաքական միավորում է, այն ընդդիմադիր քաղաքական ուժ է, այն ձևավորվել է այս պահին բացառապես ապակահաղական մարդկանց կողմից, այսինքն կուսակցության անդամներից գերակշռող մասը, որն է այդպես ասեմ, որևէ քաղաքական ուժ չեն ներկայացրել, չունեն քաղաքական երկար տարիների ինչ որ բեր, որի հետ կապված կարող է բազմաթիվ հարցեր առաջանալ, ունեն շատ հաջողակ փորձ յուրաքանչյուրն իր ոլորտում, յուրաքանչյուրն իր ոլորտում հայտնի եւ հաջողակ մասնագետ է, եւ այս մարդիկ որոշել են, որ ոչ միայն բնակվելու են Հայաստանի Հանրապետությունում որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, այլ բնակվելով հանդերձ անտարբեր չեն լինելու եւ մասնակցելու են երկրի կառավարմանը, քաղաքական process-ներին, եւ այդ քաղաքական process-ներին մասնակցելու համար պետք է ձևավորել այդ խողովակը, եւ այդ խողովակը դարձել է Լուսավոր Հայաստան կուսակցությունը։ Հիմա հարց կարող է առաջանալ եւ առաջանում է շատ, որ բա չկային քաղաքական ուժեր, որ այդ քաղաքական ուժերին միանայիք եւ այլն եւ այլն։ Ես 3-4 տարի արդեն խորհրդարանում եմ, ես չեմ կարողացել գտնել իմ տեղը որևէ քաղաքական ուժի մեջ։
առաջարկներ շատ է եղել միշտ եւ այն թիմը որը որ այսօր ձևավորվել է նույնպես մարտիկ են որոնք շատ դուր շփումներ ունեցել տարբեր քաղաքական ուժերի հետ տարբեր քաղաքացիական ակցիաների ժամանակ եւ ելի որևէ կերպ չեն կարողացել իրենց տեսլականը իրացնել որևէ իմ կողմից նշված խողովակի այսինքն քաղաքական ուժի միջոցով եւ լուսավոր հայաստանը գալիս է առաջին հերթին քաղաքական սերնդափոխության օրակարգով եւ ոչ կենսաբանական արժեքային սերնդափոխության օրակարգով երկրորդը քաղաքական լուրջագույն փոփոխությունների պատրաստված եւ փոփոխությունների բերելու մտքով ու ծրագրերով եւ մենք գտնում ենք որ Հայաստանի ամբողջ մեր խնդիրները ինչի մասին մենք խոսում ենք ինչ մենք ամեն օր քննադատում ենք մեր մամուլը ինչին անդրադառնում է այս բոլոր խնդիրների հիմքը եւ շանգլուխը թաղված է քաղաքական համակարգում մենք գալիս ենք քաղաքական համակարգի առողջացման նպատակով քաղաքական համակարգը բալանսի վերելու նպատակով եւ այնպիսի դիսբալանս երբեւե չպիտի լինի մեր քաղաքական համակարգում ինչպես օրինակ եղել է ԵԱՏՄ-ի համաձայնագրի քվեարկության ժամանակ խորհրդարանում երբ որ 131 մարդուց ուղղակի 7 մարդ է այլ կարծիք ունենում այսինքն սա մեր երկրի համար վտանգավոր բան է եւ մենք շատ հստակ շատ պարզ մեր հանդիպումների ժամանակ մեր ամբողջ ծրագրային մոտեցումները ներկայացնում ենք այս պահին արդեն 5 մարզային ստորաբաժանում ունենք ձևավորած անդամների թիվը 600-ը անցել է եւ շարունակվում է անդամագրումն ու եւ համակիրների համախմբումը մեր ֆինանսական միջոցները հավաքագրվում են բացառապես դրամահայթայթման միջոցառումների շրջանակներում փոքր ու միջին բիզնեսի ներկայացուցիչների կողմից նաեւ ովքեր որ անդամակցում են այս կուսակցությանը եւ նաեւ մենք ինքներս խորհրդին հետ շփվող եւ խորհրդին համակիր ընկերները մարդիկ ովքեր որ կան բոլորը ապակահական մարդիկ են բոլորը Հայաստանի ապագայով մտահոգ մարդիկ են եւ բոլորը ինքնաբավ մարդիկ են որոնք որ կարող են իրենց ժողովրդի լեզով ասած իրենց գլուխը պահել եւ դրան գումարած փորձեր ինչ որ քաղաքական ուժի աջակցել որ այդ քաղաքական ուժը այդ տեսլականը առաջ մղի լավ ժողովրդի համար ինչ եք անելու մենք ժողովրդի համար անելու ենք հետեւյալը մենք հայտարարել ենք որ անխնա պայքար ենք մղելու քաղաքական այն իրավիճակների դեմ, որը որ ծնում է կոռուպցիա, մենաշնորներ, անհավասար մրցակցություն։ Գիտեք, մենք բազմիցս խոսել ենք տարբեր թեմաներով, բայց մեր ժողովրդի մեջ չկա այդ մտայնությունը, որ մենք վատ ենք ապրում, որովհետև Թուրքիան մեզ բլոկադայի է ենթարկել։ Մենք վատ ենք ապրում, որովհետև Ղարաբաղյան հիմնախնդիրը դեռևս լուծված չէ։ Մենք վատ ենք ապրում, որովհետև մենք ծով չունենք, մենք նավ չունենք։ Ոչ, մենք մարդկանց ասում ենք, մենք վատ ենք ապրում, որովհետև մեր երկրում կա խորը կոռուպցիա եւ ճաճային վիճակում է այն հասել, ոչ առաջ է գնում, ոչ ետ է գնում, ըստ Transparency International-ի։ Մենք վատ ենք ապրում, որովհետև հավասար։ Լավ, ես ընդհատեմ ձեզ, շատ ներողություն, պարոն Մարուկյան, ընդհատեմ ասեմ, երեք, այո, նախագահ Հայաստանի նույնպես ելույթ ունեցավ ծրագրային, այսպես ճառով, եթե կարելի ասել, այդպես եւ այնտեղ նա ասաց այն ամենը, ինչ որ դուք եք հիմա ասում, այսինքն դուք հավատում եք ինչպես եք դուք տարբերվելու նախագահից եւ հանրապետականից։ Հիմա հանրապետականը սկսել է իր նախընտրական շրջափուլը, կարող ենք ասել, եւ նախագահի այս ելույթը նշում է բոլոր այն խնդիրները, որի մասին հենց քիչ առաջ դուք նշեցիք։ Գիտեք, այդ խնդիրները, այդ խնդիրները նախագահի ելույթում տեղ են գտել նաեւ մեր ու այլ քաղաքական գործիչների ռետորաբանությունից։ Ուղիղ մեկ շաբաթ առաջ մենք Լուսավոր Հայաստանի խորհրդով ներկայացել ենք օրենսդրական նախաձեռնություններ ուղված մրցակցային հավասար տնտեսական նարարություններին, ուղված ՏՄՊՊ-ի բարեփոխումներին, շահերի բախման քաղաքականության հրապարակային պահանջանք ներկայացել եւ տեսնում ենք, որ երեք հանրապետության նախագահի ելույթում տեղ է գտել շահերի բախման քաղաքականության գործիքների մշակման մասին դրույթ, տեղ է գտել կոռուպցիայի դեմ պայքարի դրույթ, դատական համակարգի որպես կոռուպցիայի դեմ պայքարի մեխանիզմ դրույթ։ Գիտեք, այդ ելույթը ես որ կարդում էի, ես մի բան հասկացա, եթե այդ ելույթի դրույթները կյանքի կոչվեն, ես քաղաքականությունից դուրս կգամ։ Եթե այդ ելույթի դրույթները կյանքի հիմա կոչվեն, ես չեմ զբաղվի քաղաքական գործունեությամբ։ Ես ետ կգնամ իմ փաստաբանական գործունեությանը, ավելի շատ ժամանակ կունենամ իմ երեխաների, իմ ընտանիքի հետ անցկացնելու համար եւ իմ ամբողջ ռեսուրսը, ժամանակը, առողջությունը չեմ ներդնի քաղաքական գործնեության վրա։ Գիտեք, տարբերվում ենք ինչով է տարբերվում։ Տարբերվում ենք նրանով, որ նման ելույթներ բազմիցս եղել են։ Դա ծրագրային ելույթ է, դա հրճակվում են ուղությունները, որ ուղություններով պետք է աշխատանք տարվի, բայց մյուս կողմից մենք չենք տեսնում այդ գործողությունները։ Հիմա ես մի բան եմ ասում։ Ելույթում կա բան, հավասար մրցակցային պայմաններ, Հանրապետության նախագահն ասում է, որ ինքը հանձնարել է արտգործնախարարին, որ բոլոր դեսպանները
օտար երկրա ուղակի ներդրումներին ուղված քայլեր անեն։ Դեսպանները ինչ քայլեր պետք անեն։ Պետք ասեն, եկեք Հայաստանում ներդրում արեք գործ բիզնեսմեններին, հա, արտասահմանում։ Այդ բիզնեսմենները պետք է տեսնեն, որ մենք նախարարներ ունենք, որոնք դոլարով միլիոնատեր են, որոնք ունեն բիզնեսներ, եւ պետք է հասկանան առաջին մեսիջը, որ եթե ես գամ այդ բիզնեսով զբաղվեմ, այս նախարարը ինձանից ավելի շատ հնարավորություններ ունենալու Եվ ավելին նաև խանգարելու է, որ ես բիզնեսով զբաղվեմ։ Հիմա այդ երյութը կյանքի կոչելու համար պետք է նախ ազատել բոլոր դոլարով միլիոնատեր նախարարներին, որոնք ունեն բիզնեսներ։ Ոչ թե նվիրյալներ են, այլ ունեն բիզնեսներ, եւ այդ բիզնեսները արտոնյալ պայմաններ են ստանում։ Մեր կառավարության բոլոր անդամները, ովքեր դոլարային միլիոնատեր են, ունեն բիզնեսներ, նրանք պետք է դուրս գան կառավարությունից աշխատելուց։ Նրանց մոտիվացիան որն է կառավարությունում աշխատելու, եթե այդ մարդը ստանում է, ասենք, 600-700 հազար դրամ, բայց մի քանի միլիոն դոլար փող է հայտարարել, ասենք, հեկտարներով հողեր, շենքեր, չգիտեմ ինչեր։ Այսինքն, սա է կամքը, եւ դեսպանները ոչ մի բան չեն կարողանել արտասահմանում, որ ուղակի ներդրումներ կան։ Ներսում է պետք բանանել, ներսում պետք է ուղակի այդ պայմանները ստեղծել, եւ դեսպաններին կգան ներդրողները կխնդրեն, որ կապեն հայկական տնտեսության եւ ներդրողների հետ։ Սա է։ Այսինքն, այդ ելույթի առումով շատ շատ հզոր ուղություններ են, շատ լուրջ քայլեր են, որ եթե արվի, էլի եմ կրկնում, ես ինքս խոստանում եմ, այդ քայլերը եթե արվի, ես քաղաքականությունից դուրս եմ գալու, որովհետև անիմաստ է, որ ես զբաղվում քաղաքականությամբ։ Ուրեմն Հայաստանում խնդիր չի լինի, մեր երկինը կսկսի զարգանալ ու ծաղկել։ Ես էլ իմ առաքելությունը կհամարեմ իրականացրած։ Պարոն Մարուկյան, հիմա մեկ այլ հարցի մասին կցանկանայի ձեր մեկնաբանություն լսել, դա հայ-հայոցական դաշնակցության եւ նախագահի միջև այդ ընթացող բանակցություններն են, եւ ի՞նչ է կարծում այս կոալիցիոն կառավարության, նու կոալիցիա չի անվանում, հիմա դա անվանում է համագործակցություն, եւ դաշնակցական կուսակցությունը, դաշնակցությունը կարծեք թե տրվելու են մի քանի նախարարական պորտֆելներ եւ նաեւ մարզպետի պաշտոններ, ի՞նչ է կարծում, ինչի համար է սա արվում, նախագահին ինչին է պետք դաշնակցությունը այս պահին։ Ինչո՞ւ եմ կարծիքով ես սկսվեմ։ Ուրեմն ես չեմ հիշում երբևէ դեպք, որ խորհրդանում 5 պատգամավորական տեղ ունեցող որևէ քաղաքական ուժ այդքան շատ լծակներ ստանա, ինչի մասին այսօրերին խոսվում է։ Այսինքն հանրապետական կուսակցությունը ընտրություններից 1 տարի առաջ լուծում է կայուն քաղաքական մեծամասնության խնդիրը, եւ դա լուծում է դաշնակցության կուսակցության հետ։ Ինչու՞, որովհետև նրանք չեն սպասում, որ այդ խնդիրը լուծեն post-factum եւ քաղաքական турբուլենտ իրավիճակների մեջ հայտնվեն, եւ post-factum կարող են պահանջները ավելին լինել, քան այսօր կան։ Որովհետեւ post-factum պատկերացնենք, դաշնակցությունը հավաքել է, ասենք, 12, 13, 15% ձայն, եթե հավաքի, եւ հանրապետական կուսակցությունը, ասենք, թե եթե հավաքի, հավաքել է 40% ձայն։ Պատկերացեք post-factum այդ բանակցությունները, եւ վարչապետ նշանակելու համար այդ փոքր ուժը մեծ ուժից ինչեր կարող է ուզել։ Իսկ եթե դա արվում է մինչև ընտրությունները, ընտրությունից 1 տարի առաջ, նրանք երկուսով գնում են այդ քաղաքական մեծամասնությունը ձևավորելու, 50:1 երկու ուժով ձևավորելու, որտեղ ակնհայտ է, որ հանրապետական կուսակցությունը որևէ հնարավորություն չունի 50:1 ձևավորելու։ Այս առումով շատ պարզ, շատ բաց, շատ հստակ այդ մեխանիզմները, այդ ադմինիստրատիվ լծակները տրվում են մյուս գործընկեր քաղաքական ուժին, որ նրանք դա օգտագործեն կառավարման ընտրություններին ավելի լավ հարմար պայմաններով հանդես գալ ընտրական գործընթացներում, եւ անհավասար, ես պետք է ասեմ, մրցակցային հնարավորություններ ունենան մյուս բոլոր ընդդիմադիր ուժերի հետ։ Սա է, որևէ ուրիշ այլ զարմանալու բան չի։ Իսկ դուք ինչ եք, ձեր կարծիքով ինչ է դա արվում։ Արվում է, ես արդեն ասացի, որ 50:1-ի հարցը այսօր լուծվի, ոչ թե վաղը, որտեղ post-factum այդ բանակցությունները ավելի ծանր կարող են լինել, ավելի շատ պահանջներ կարող են լինել։ Գիտեք, բարգավաճի հարցը ավելի բարդ է, որովհետև այնտեղ արդեն ֆրակցիայի մեջ կան բազմաթիվ պատգամավորներ, որոնք ֆրակցիոն որոշումներ ինչ են ենթարկվում, եւ նրանք այսպես թե այնպես ըստեյության հանրապետականի հետ են տարբեր առումներով, նաև համանահատական բարեփոխումների ժամանակ էր դա այդպես, եւ այս առումով չգիտեմ, այսինքն հույսը կապվել է դաշնակցության հետ։ Միգուցե հույս չունեն, որ բարգավաճ Հայաստանը ընդրությունների ժամանակ կարող է լավ դիրքերից հանդես գալ, ես չեմ կարող ասել։ Սա, բայց դաշնակցությանը դա խնդիրն է լուծվում։ Այսինքն երկրորդ ուժը ինչի՞ համար վերցնել, եթե երկու ուժով հնարավորություն ունեն այդքանը ապահովել, անիմաստ, ասենք, իմաստ։ Իսկ ի՞նչ է կարծում, այս հենց հանրապետականի ներսում գործուն ունեցող խմբավորումների մասին, այստեղ կարծիք կա, որ կարող է դաշնակցությունը օգտագործվել իբրև լծակ ներազդելու այդ խմբավորումների վրա, եւ կոնկրետ հենց ասում է, որ վարչապետի խմբավորումը թույլատրելու համար։
Ես դա չեմ կարող ըստեյության մեկնաբանել, ես իբան կասեմ, որ եթե կա դժգոհություն հանրապետականի ներսում, ապա դա ուղված է այն բանին, որ ինչու մենք ունենալով այս պահին տոտալ մեծամասնություն, մենք պետք է մեր լծակները կիսվենք ինչ-որ այլ կուսակցությունների հետ։ Թող գնան ընտրությունների, եթե ձայներ կհավաքեն, կգան, այն ժամանակ կբանակցենք։ Կարծում եմ մոտեցումը սա է, որ մարդիկ չեն ցանկանում իրենց ունեցած լծակները, ադմինիստրատիվ ռեսուրսները կիսվեն ինչ-որ մեկ այլ քաղաքական միավորի հետ, որը որ կարող է խնդիր է առաջացրել ներսում արդեն գործող վարչապետի եւ ներքին թիմային հարցերում։ Բայց ես պետք է ասեմ, նաեւ մեր մամուլը շատ է մի քիչ կոնսպիրոլոգիական մեկնաբանություններ անում այս առումով։ Հնարավոր է, որ որևէ թիմային խմորում չկա։ Ուղղակի մարդիկ դժգոհ են, որ իրենց լծակները պետքա կիսվեն ինչ-որ մեկի հետ։ Սա է շատ պարզ, շատ բնական դժգոհություն։ Պարոն Մարուկյան, հիմա խոսենք ձեր եւ Նիկոլ Փաշինյանի մասին, այսինքն ստեղծվել են նոր կուսակցություններ, որոնք դավանաբանական առումով շատ չեն տարբերվում իրարից, քաղաքական դավանանքի առումով գրեթե նույն հայացքներն ունեն, նույնիսկ աշխարհակաղակական առումներով գրեթե նույն կողմնորոշումն ունեն։ Ես չէի ասի աշխարհակաղակական առումով, բայց ամեն դեպքում այն խնդրում եմ, եթե կարող եք ասել։ Տարբերությունը հստակ է, Լուսավոր Հայաստան կուսակցությունը իր կանոնադրությամբ, իր ծրագրով հայտարարված է, եւ մենք բոլորս այդպիսին ենք, մենք լիբերալ քաղաքական ուժ ենք, որտեղ լիբերալ արժեքների հավատացող մարդիկ ենք, բոլորս որ ոլորտներից որ եկել ենք, այդ արժեքների համար ենք պայքարել, այդ ազատությունների համար։ Այսինքն դուք արևմտամետ, ավելի եվրոպական։ Դուք արևմտամետը էլի էքսպերտային բանով է գալիս, այսինքն այդ արժեքները հիմա մեր ժողովրդի մեջ ես չգիտեմ մարդ, որ դեմա հավասար հնարավորություններին, որ դեմա կոռուպցիայի նվազեցման, այսինքն ինչու է դա այստեղ կոչվում արևմտամետ, ես չգիտեմ, բայց մենք այդ արժեքներն ենք փորձում մղել առաջ, սա մեկ տարբերություն են առումով, որ կոնկրետ մենք հայտարարել ենք, որ մենք լիբերալ ուժ ենք, այսինքն իրենք էլ են հայտարարում, որ դեմ են կոռուպցիային եւ մյուս բաներին, բայց նման տարանջատում որպես քաղաքական ուժ, որքանով որ ես տեղեկացված եմ, այնտեղ չկա։ Եվ մյուս բանը, որ արտաքին քաղաքական մոտեցումների առումով քաղպայմանագիրը միշտ նշել է, որ իրենք ոչ-ոչի կողմնակից են, իսկ մենք հստակ ասում ենք եւ տեսնում ենք դա, եւ մենք դրան ենք հավատում, որ Հայաստանը ներկա զարգացումներում, ներկա իրավիճակում, ներկա տարածաշրջանային իրավիճակում կարող է զարգանալ միայն որպես եվրոպական մոդելի պետություն։ Հայաստանը ԵԱՏՄ-ական process-ներում եւ առանց եվրոպական ինտեգրացիոն մոդելի եւ ինստիտուտների զարգացման չի կարող զարգանալ։ Մենք սրան ենք հավատում, տարբերությունները սրանք են։ Հարցի մնացած մասը որ ասեք, կպատասխանեմ։ Ես ուզում եմ նաեւ խոսեիք օրինակ Հայազգային կոնգրեսի եւ Նոր Հայաստան այդ շարժումը, որտեղ կա նաև ժառանգություն կուսակցությունը, թե ժառանգությունը հավանաբար կմասնակցի խորհրդարանական ընտրությունին, սակայն Նոր Հայաստանի մյուս խմբերը հավանաբար չեն մասնակցի, բայց դուք ինչ եք կարծում նաև այս կուսակցությունների շանսերի մասին։ Տեսեք, դուք շատ ճիշտ առանձնացրել եք քաղաքացիական պայմանագիր եւ Լուսավոր Հայաստանի այն առումով, որ ըստ էության այս երկու ուժերն են այս պահին, որոնք որ չեն կրկնում հին ընդդիմադիր մոտեցումները, այսինքն այն ճանապարհները, որոնք արդեն փորձուց է տվել, որ ձախողված է։ Ձեր կողմից թվարկված ուժերի մի մասը ամեն օր հեղափոխություն է անում, ասենք ինչ որ օր ու ժամ է նշանակում հեղափոխության, մի մասը շարունակում է կոնկրետ անձի դեմ պայքարը, իսկ Լուսավոր Հայաստանը միշտ ասել է եւ ասում է, որ 25 տարի Հայաստանում անձերի դեմ է պայքար մղվել եւ լոբինգ չի տարվել, որ Հայաստանում պետական համակարգերը զարգանան։ Մեր մոտ կան այդքան անարդարություններ եւ անհավասարություններ զուտ այն պատճառով, որ պետական համակարգերը, մեխանիզմները զարգացած չեն եւ դրա լոբինգ ընդդիմադիր դաշտում չի տարվել երկար տարիներ։ Տեսեք, ես հիշում եմ Լևոն Տեր-Պետրոսյանի տարիներին մեր երկրի հիմնական խնդրումների մեղքը բարձվում էր այդ մի մարդու նախագահի վրա եւ ասում են, եթե նա գնա, ամեն ինչ իստեղ է կընկնի, ամեն ինչ կկարգավորվի, ամեն ինչ լավ կլինի։ Նա գնաց, եկավ Ռոբերտ Քոչարյանը, նույն բանը շարունակեց, որտեղ համակարգը չփոխվեց։ Հիմա նույն բանը կապվում է Ռոբերտ Քոչարյանի հետ։ Ռոբերտ Քոչարյանը գնաց, եկավ Սերժ Սարգսյանը եւ նույն ռետորաբանությունը շարունակում է։ Հիմա էլ ասում են, որ եթե Սերժ Սարգսյանը գնա, ամեն ինչ իստեղ է կընկնի, կսկսենք լավ ապրել, հավասարանարություններ կլինի, բան, այս մոտեցումները մեր երկրին որևէ տեղ չեն տարել եւ մենք չենք կիսում այդ քաղաքական ուժերի կոնկրետ անձի դեմ ուղված պայքարը, եւ պետք է ասեմ, էլի անձի համար է, այսինքն անձի դեմ անձի համար, սա էլա պետք է շեշտադրել, որովհետեւ էլի համակարգ ձևավորելու օրակարգ չկա, ասում են
բանը թող գնան իրանք, մենք կգանք այն ժամանակ արդեն նացածը պարս կլինի։ Մենք հստակ օրակարգ ունենք, հստակ ձևավորած մոտեցումներ ունենք պետական կառավարման կամ իշխանության երեք ճյուղերի, հա, յուրաքանչյուրի զարգացման տեսլականի վերաբերյալ։ Եվ մենք անձերով չենք դա պայմանավորում, որովհետև անձերը մահկանացուներ են։ Կենտրոնանալ այդքան անձերի վրա, դա շեղում է ամբողջ քաղաքական օրակարգը եւ 25 տարվա փորձը ցույց է տվել, որ դա որևէ բան չի տվել։ Այսինքն մենք այս ընդդիմադիր ուժերի հետ ունենք նորմալ հարաբերություններ խորհրդանում էլ նաեւ, բայց այնքանով է, որքանով որ կարող կտրական հաղթումների դեմ պայքարել կամ չգիտեմ։ Մյուս կողմից տեսնում ենք, որ նոր լուսավոր Հայաստան, օրինակ, չմասնակցելով այդ փողոցային ցույցերին, ըստ էության չհավաքեց այն փորձառությունը, որ ունեն հիմա, օրինակ, Հայազգային կոնգրեսը, Հայազգային կոնգրեսը եւ նաեւ ժառանգությունը, որ փողոցային պայքարի ակտիվ այդպես մասնակից է։ Եվ Հայազգային կոնգրեսը մյուս կողմից փոխեց իր մարտավարությունը եւ ընդգրկեց այսպես կոչված հասարակական այդ քաղաքացիական կազմակերպություններ չեք անցկացնի, օրինակ այդ երիտասարդական շարժումը ըստ էության ՀԱԿ-ի հետ է համագործակցում։ Այդ դուք այդ զանգվածներին քաղաքացիական դուք նրանց հետ աշխատում եք։ Նախ պետք է ասեմ, որ լուսավոր Հայաստանը, լուսավոր Հայաստան կուսակցությունը ինքը ձևավորված է քաղաքացիական շարժումների հենքի վրա, եւ եթե դուք տեսնեք, օրինակ, դեմեմ շարժման ակտիվիստների այն ժամանակվա առաջնորդների դեմեմ շարժման եւ այլ շարժումների, նաեւ էլեկտիվ Երևանի ժամանակ մեր ամբողջ թիմը այնտեղ է գտնվել եւ ասել, որ փողոցային ինչ որ պայքարի փորձ մենք ունենք, նախ պետք է ասել այդ փողոցային պայքարը ինչ է տվել այն ուժերին, որոնք այդ փորձը ունեն, ֆիքսենք, որ ոչ մի բան չի տվել եւ գնանք առաջ, նաեւ մյուս բանը, որ տեխնոլոգիական տարբերություն կա այն առումով, որ Հայազգային կոնգրեսի համակիրները ձևավորել են քաղաքացիական նախաձեռնություն այն մտայնությամբ, որ այդ քաղաքացիական նախաձեռնությունը ավելի շատ մարդ կարող են ընդգրկել, քան եթե այդ նույն բանը ասել ու անել Հայազգային կոնգրեսը։ Եվ հետո այդ նախաձեռնության հետ համագործակցում է Հայազգային կոնգրեսը պաշտոնապես, այսինքն ասել, որ ինչ որ նախաձեռնություններ կան, որոնք համագործակցում են ՀԱԿ-ի հետ, նրանք համակիրներ են եղել եւ ուղղակի առանձին բան են սկսել, որ էլի միացրել են Հայազգային կոնգրեսին։ Մենք համագործակցություն ըստ էության համագործակցության դուրը չենք փակել որևէ մեկի հետ։ Մենք տեսնում ենք համագործակցության ճանապարհներ, կլինեն համագործակցություններ, ես վստահ եմ, բայց դրանք պետք է իմաստ ունենան, գաղափարական ու արժեքային հենքի վրա լինեն հենված եւ հասկանանք, թե ինչ ենք անում, ինչի համար։ Հիմա ասենք, օրինակները բազմաթիվ են։ Հիմա մարտի 1-ին ընդառաջ քաղաքական ուժերը վիճում են, թե ով պետքա ցույցը սկսի կամ բան, այսինքն, եթե սա փորձ է, ապա այս ձևի փորձ ընդհանրապես պետք չէ լուսավոր Հայաստանը կամ մեր անդամները ունենան։ Լավ, պարոն Մարուքյան, շատ կարճ, դուք հիմա փաստորեն անկախ պատգամավորից դառնում եք անդիմադիր պատգամավոր եւ ձեր հաջորդ խորհրդարանական կյանքում, եթե պատահի այնպես, որ ձեր կուսակցությունը անցնի խորհրդարան, դուք լինելու եք անդիմադիր դաշտի ներկայացուցիչ։ Իբրև անկախ պատգամավոր Էդմոն Մարուքյանի հետ մեծ հույսեր էին կապում, երբ նա ընտրվեց եւ ոգեվորություն կանձրան վան շուշ, բայց մի քիչ հիասթափություն եղավ դրանից հետո։ Հիմա մենք չենք, ես չեմ ասում, թե դուք ընդդիմադիր կեցվածք չունեք խորհրդարան, դուք միշտ քննադատում եք իշխանություններին, ելույթ եք ունենում, շատ ակտիվ գործում եք։ Ես ուղղակի մի բան ասեմ, ֆիքսենք, չի եղել ընդդիմադիր որևէ նախաձեռնություն, որ ես կոնկրետ Էդմոն Մարուքյան ենք տեսնելու հաջորդ խորհրդարանում։ Հաջորդ խորհրդարանում Էդմոն Մարուքյանը մենակ չի լինելու։ Սա շատ կարևոր հանգամանք է։ Այս տարիների ընթացքում, պարոն Թամրազյան, ինձ մի բան է ասվել միշտ, որ հա լավ է, դու շատ լավ ես աշխատում, շատ ակտիվ ես, շատ նախաձեռնություններ, տարբեր մոտեցումներ ես բերել, նոր քաղաքական մշակույթ բան, բայց դու մենակ ես, դու միայնակ ոչ մի բան չես կարող անել։ Այ որ քո այդ մի 10-15 հոգի մարդ լինի, դու կարող ես լուրջ բաների հասնել։ Հիմա մենք գնում ենք այդ ճանապարհով։ Հիմա կլինենք 15 հոգի, թե 30, թե ինչքան, դա ընտրողը կորոշի։ Բայց մյուս խորհրդարանում դուք կտեսնեք Էդմոն Մարուքյանին թիմով, այնպիսի թիմով, որը որ նույն մտածողության եւ նույն արժե համակարգի վրա կգործի եւ քաղաքական համակարգը առաջին հերթին գոնե բալանսավորման կբերի եւ երկրորդը նաեւ առողջացման հիմքը կդրվի, որի արդյունքում բազմաթիվ խնդիրներ կարող են երկրում լուծվել։ Բազմաթիվ Հայաստանին իհարկե լիբերալիզմ անհրաժեշտ է, այնպես որ ձեզ հաջողություն եմ մաղթում, շնորհակալություն։